Ես Տանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման ու քննչական դեպարտամենտների կողմից փոխգործակցության ձևաչափով իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ վարութային գործողությունների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձինք իրենց իշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով կաշառք տվողի կամ նրա ներկայացրած անձի նկատմամբ թողտվություն դրսեւորելու եւ նրա օգտին ապօրինի գործողություն կատարելու համար որոշ դեպքերում անձամբ, որոշ դեպքերում Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի այլ պաշտոնատար անձանց հետ խմբի կազմում, որոշ դեպքերում տարբեր անձանց օժանդակությամբ Հայաստանի Հանրապետություն տարատեսակ ապրանքներ ներկրող տնտեսվարողներից կամ նրանց անունից հանդես եկած մաքսային միջնորդական կամ բեռների փոխադրմամբ զբաղվող ընկերությունների ներկայացուցիչներից ներկրված տարատեսակ ապրանքների իրական ծավալները քաշը, ծագման երկիրը ներկայացված հայտարարագրերում թաքցնելու եւ մաքսազերծման համար այլ անհրաժեշտ տվյալները խեղաթյուրելու պայմաններում հիշյալ խախտումները ձանագրելու, համապատասխան միջոցներ չձեռնարկելու եւ մաքսային բեռների անխոչնդոտ բաց թողնելը կազմակերպելու համար 2022 թվականի նոյեմբերից մինչեւ 2023 թվականի հունվարի 11-ն ընկած ժամանակահատվածում հիշյալ անձանցից պահանջել ու Հայաստանի Հանրապետության դրամով կամ արտարժույթով ստացել են տարբեր չափերով, այդ թվում խոշոր չափերով կաշառք գումարներ։ Բացի դրանից, պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության բարձրաստիճան պաշտոնատար անձն իր իշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձի նկատմամբ թողտվություն դրսեւորելու, այնը ներկրմամբ զբաղվող տարբեր տնտեսվարողների կողմից վերանկարագրված չարաշահումները թույլ տալու պայմաններում համապատասխան միջոցներ չձեռնարկելու, փոխարենը ապրանքների անխոչնդոտ բաց թողումն իրականացնելու դիմաց կաշառք գումարներ ստանալու հանցանքներում պաշտոնատար անձին չմերկացնելու այդ ուղղությամբ համապատասխան միջոցներ չձեռնարկելու համար 2022 թվականի նոյեմբերին վերջինից պահանջել եւ ստացել է կաշառք գումար։ Դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով կատարվել են շուրջ 3 տասնյակից ավելի խուզարկություններ, որոնց ընթացքում հայտնաբերվել եւ վերցվել են հանցանքների կատարմանը վերանշված անձանց առնչությունը վկայող տվյալներ, ինչպես նաեւ ապօրինի պահվող հրազեններ, որոնց դեպքերի արդիվ նախաձեռնվել են քրեական վարույթներ, որոնք միացվել են սույն քրեական վարույթին։ Նախաքննության ընթացքում հանցանքների կատարումը վկայող փաստերի հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում է հարուցվել 15 անձի նկատմամբ, որոնցից 12-ի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանքը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քննչական անհրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր սխեմայում ներգրաված պաշտոնատար եւ այլ անձանց ամբողջական շրջանակը պարզելու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։